ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռ։ Ինչպես կասեր Տոման, ողջույն Արցախ։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Մեկնարկում է մրցութային երրորդ համերգը, ինչպես գիտեք, այսօր երկու մասնակից կլքեն մեր նախագիծը, բայց մինչ այդ դիմավորենք ժյուրի անդամներին, գնացին։ Օվկիանոսի մյուս ափից հայրենիք վերադարձած, ինչպես կասեր Տոման, ամենաբոյով, ամենաբուսաթով, ամենաիմ, չէ, իրա, մի խոսքով Սևակ Ամրոյան! Մեր նախագծի մշտական հյուր ժյուրի, որի կողքին ես եմ ինձ հյուր զգում, պոետ, հաղորդավար, երգահան, դեյարկի Ավետ Բարսեղյան, և այսօրվա մեր հատուկ հյուրը, մարդ, որն արդեն անցել այս ճանապարհը, նվաճել հաղթանակի բերկրանքը, դառնալով հայ սուպերստար 5 ավելի բարձր տիկնայք և պարոնայք, այսօր նա ամենասիրված և ամենաճանաչված երգչուհիներից մեկն է, տիկնայք և պարոնայք, Սոլա Ռուբենյան! Շնորհակալություն, խնդրեմ, զբաղեցեք ձեր տեղերը. Սևակի աչկերում հարց եմ տեսնում, բա ուր է ինքը, չկա, նեղացել է, գնացել է, հա, տենց էլ ասեց, ասեց անցանց անգամ, ինքը չկար, հիմա ես չկամ, ոնց է, լավա? Չէ, առանց իրա միանշանակ է աղջիմ. Սևակ ջան, դու բացակայեմ ես, ես ներվայն Մենյույի հետ։ Բոլորի երկերին ծանոթ եմ, ովքեր ինչ կատարեցին։ Տեղակ ես մի խոսքով։ Եվ վերջում լսելով Տոմային, իհարկե նվերով է եկել էսօր, բայց մյուս անգամ կհանձնենք Տոմային։ Նվեր ես բեր ճող, թանգարժեք, չէ, ոչ ճողա, ոչ թանգարժեք, բայց սրտանց կարևոր է, այո։ Սևակ Ամրոյան, տիկնայք և պարոնայք, Սոնա Ռուբենյան, Ավետ Բարսեղյան, մենք սկսում ենք, ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, քիչ հետո մենք կիմանանք, թե 10 մասնակիցներից, որ երկուսը կլքեն մեր նախագիծը, բայց մինչ այդ հաճելի մասին։ Ինչպես գիտեք, Շանթ հեռուստաընկերությունը բազմաթիվ գժական նախագծեր է իրականացրել, իսկապես գժական, բացահայտելով շնորհալիների մի քանի սերունդ։ Վերջերս ևս մեկ հրաշալի նախագիծ իրականություն դարձավ Շանթի եթերում, մեծ փոքրիկներ։ Բոլորի ուշադրությունը դեպի էկրան։ Ունես ինչ-որ մի երազանք, որը կցանկանայիր, որ այ 2019 թվին անպայման կատարվի։ Ես շատ կուզենայի ներկայացնել Հայաստանը Եվրատեսիլի մրցույթում։ Վաո։ Եվ շատ հուսով, որ դա կկատարվի։ Մենք էլ ենք դա շատ ուզում, ու քանի որ այսքան մարդ բոլորը միասին ուզում են, անպայման կկատարվի։ Ես վստահեմ Էրիկը կլինի կողմը։ Պարտադիր, ես նույնիսկ կողմ եմ, որպեսզի Կարինան ներկայացնի մեր երկիրը, որտեղ նա կարող է տանել։ Ես ավելին քեզ ասեմ, ես կուզենայի Էրիկին էլ տեսնել մեր երկրի Եվրոտեսիլում ներկայացնելուց։ Բայց մեծերին էլ։ Ինչպես տեսնում եք մեր տաղավարում, հնչեցրած երազանքները մի օր իրականանում են։ Այս տարի նա կներկայացնի Հայաստանը մանկական Եվրոտեսիլում։ Այսօր նա մեզ մոտ հյուր է եկել, դիմավորենք։ Կարինա Իգնացյան!
Տիկնայք եւ Փանայք Կարինե Իգնացյան։ Կարինե Իգնացյան, Տիկնայք եւ Փանայք, Սակեր։ Կարինե Իգնացյան։ Կարինե Իգնացյան, մեր մեծ փոքրիկը, ժյուրի անդամները վստահ եմ բարեմաղթանքներ ունեն։ Եվ քանի որ երգի բառերի հեղինակը Ավետ Բարսեղյան, սկսենք Ավետից։ Կարինե Իգնացյան, մենք բնականաբար բոլորս էլ այս տարի մեկ մարդ դարձած, թե Սփյուռքում, թե այս տարի նաև Հայաստանը, եթե չեմ սխալվում, կարող է քվեարկել հենց իր պատվիրակի օգտին, դրա համար շատ ակտիվ պետք է լինել։ Կարինեչկա շատ քնքուշ, նուրբ, բայց մրցութային բովով անցած, շատ ուժեղ աղջիկ է, դրա համար եթե մենք էլ բոլորս միահամուռ միանանք մեր քվեարկություններով ու սատան լինելով, աղոթքներով ձեռքերս խաչած լինենք իր կողքին, ինքը շատ-շատ լուրջ հաղթանակի կարող է, ինքը արդեն հաղթել է, որովհետև մանկական տեսակը իր դասյարակությունը եւ ժպիտը աչուկների փայլը արդեն կա ու իր երազանքի գույնով ինքը արդեն երկինքը ներկել է, մնում է գնա հանգիստ գա այդ կոնկուրսում, այդ 3-4 րոպեն, այո, վայել ես Կարինկա, չմտածես հանգարց, որ ինչ տեղ բերես մենք դրանից, չէ, դու արդեն իսկ հրաշալի ներկայացուցիչ ես ու պատվիրակ, միայն մնում է գնաս հանգիստ, երկես գաս, մենք քեզ շատ սիրում ենք ու մեր սատարությունն ու սփոփանքը, մեր ամեն ինչը քեզ հետ է, մեր ուժը, կարողությունը։ Ավետ Բարսեղյան,
Սոնա, խնդրեմ. Միանում եմ Ավետի բոլոր խոսքերին, Կարինկա ջան, քեզ շատ ենք սիրում, երկդ էլ է շատ գեղեցիկ, դու էլ է շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ ես երկում. Եվ ուզում եմ, որ դու ընտեղ զգաս բոլորիս դրական էներգիան, մենք քեզ ենք ուղարկելու, ու դու կզգաս. Շնորհակալություն շատ. Եվ լավ ելույթ, լավ տրամադրություն, լավ էմոցիաներով վերադառնաս ու մեզ պատմես. Շնորհակալություն, Սոնա, Սևակ Ամրոյանի, լսենք այսքանից. Կարինկա ջան, նախ շնորհավորում եմ. Իրոք փոքրիկ ես, բայց շատ հասուն, մեծ և թե ձայնով, թե պահվածքով շատ դուրս եկար և քեզ մաղթում եմ հաջողություն, հրաշալի ելույթ և ինչու՞ չէ, հուսով ենք հաղթանակը կբերես Հայաստան, ինչու՞ չէ։ Շնորհակալություն ժյուրի անդամներին, իսկ ես ուզում եմ հիշեցնել Հայաստանում ենրասահմաններից դուրս, Եվրոպայում, Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենակիցներին, նոյեմբերի 22-ին կմեկնարկի մանկական Եվրոտեսիլը։ Մեր Կարինան հանդես կգա նոյեմբերի 24-ին։ Բայց 22-ից սկսած դուք կարող եք արդեն քվեարկել։ Քվեարկությունը կտևի ընդամենը 3 օր։ Ուշադրություն ևս մեկ հաճելի լուր։ Հայաստանը, ինչպես նշեց Ավետը, կարող է քվեարկել իր մասնակցի օգտին։ Այնպես որ եղեք ակտիվ, քվեարկեք մեր Կարինայի օգտին 3 օր շարունակ։ Կարինա, դու արդեն համոզվեցիր, որ մեր տաղավարում հնչած բոլոր երազանքները իրոք կատարվում են։ Այո, համոզվեցի։ Իսկ ինչ երազանք ես պահել այս մի րոպե չասես, ես կռահում եմ, որ Եվրոտեսիլը հաջորդ տարի գա Հայաստան։ Այո։ Այեկեք հիմա անենք հետևյալը։ Բոլորս փակում ենք աչքերը, հանդիսատես բոլորը, ժյուրի անդամները, Կարինա դու նույնպես, ես էլ կփակեմ հիմա, և պահում ենք երազանքը։ Մեկ, երկու, երեք։ Վերջ, տիկնակ և պարունակ, սապարում ենք Կարինա Իգնացյանին։ Կարինա, ինչ ունես ասելու քո հեռուստադիտողին, խնդրեմ այն կամերային, խնդրեմ։ Սիրելի հեռուստադիտող ջան, ես արդեն շատ-շատ շնորհակալ եմ, որ անցել եմ այս փուլ և ելույթ եմ ունենալու այդ մեծ բեմում, Եվրատեսիլյան բեմում, և միայն խնդրում եմ, որ դուք ինձ օգնեք և ձայն տաք։ Նացածում շատ-շատ շնորհակալություն ձեզ։ Ծափարություններով ճանապարհում ենք Կարինա Իգնացյան, տիկնայք եք բանայք, ապրես։ Երազանք են պահել նաև մեր 10 մասնակիցները, նրանցից 8-ի համար այդ երազանքը կդառնա իրականություն, 2-ի համար ցավոք ոչ։ Եկեք բեմ հրավիրենք մեր 10 մասնակիցներին, դիմավորենք։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, մենք սկսում ենք ամփոփել քվեարկության արդյունքները։ Եվ այսպես… Եվս մեկ անգամ ծափարենք մեր բոլոր մասնակիցներին։ Ես հիմա կտամ նրանց անունները, ովքեր շարունակելու են հետագա պայքարը մեր նախագծում։ Ուշադրություն, մասնակիցների անունները կասեմ պատահական հերթականությամբ, այլ ոչ թե ձայների մեծամասնում։ Հարություն Մկրտչյանը, Անժելա Ավետիսյան,
ուզում ասել, որ շատ գեղեցիկ եք այսօր։ Բոլորը կանխատիր։ Արտուր Խաչյան։ Աննա Գրիգորյան։ Նախաճեցում պայքարը շարունակի։ Էդգար Ավիցյանը։ Շատ ուժեղ մասնակիցներ են այս պահին կանգնած բեմում։ Ցավոք սրտի, նրանցից երկուսը այլևս նախագծում Անի Օհանյան։ Алена Балвяна. Բարձր ծափարենք մեր տղաներին. Ռազմիկ Միքայելյան, Դավիթ Կիրակոսյան, Մհեր Մոսյան, երեք հրաշալի ձայն, երեք հրաշալի մասնակից։ Չէ ուզենա այս երյակին տեսնել այս պայն այստեղ, բայց սա իմ աշխատանքն է այս նախագծում, և ես այս պայն կտամայն մասնակցի անունը, ով իսկ նախագծում է Դավիթ Կիրակոսյան։ Ծափարում ենք Դավիթին և բարձր ծափարում ենք Մհերին և Ռազմիկին։ Այո։ Ավելի բարձր, իրենք արժանի են միանշանակ այս երկու մասնակիցը։ Սիրելի ժուրի անդամներ, ձեր վերջի բարեմաղթանքները մեր դուրս մնացած մասնակիցներին, Ավետ, խնդրեմ։ Մհեր, Ռազմիկ, միաժ լսեք ձեր անունները, Մհեր, Ռազմիկ, պարզա չէ, որ այս անունները կրող մարդիկ ժամանակավոր ես չլինելույությունից նախագծում չպետք է ոչ հուզվեմ, ոչ դադարեն երբեք։ Որովհետև մեկը Ռազմիկ է, մեկը Մհեր։ Ընդհանրապես հաղթանակը շատ բթացնող բան է, իսկ ցավը շատ հաճախ առաջ է տանում։ Ընդամենը քվեարկություն, ընդամենը, ասում եմ, ինչ-որ լայն զանգվածի կարծիք, որը չպետք է ազդի ձեր ընթացքի վրա, այլ հակառակը, այդ ընթացքը ձեր սարքի ավելի ամուր։ Միշտ հիշեք, հաղթում է նա, ով կանգ չի առնում ու ի հեճուկս այսօրվա քվեարկության ապացուցեք Մհեր ու Ռազմիկ, որ
ձեր տեղը շատ կայուն է այս բեմում։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն ոգևորող բառերի համար, Սոնա Ռուբենյան, խնդրեմ։ Ուզում եմ ձեզ մի բան ասել, որ այս նախագիծը կարող է լինել ինչ-որ բանի սկիզբ, ինչ-որ լավ բանի սկիզբ, բայց վերջ այն լինել չի կարող։ Այդ պատճառով շարժվեք առաջ, երգեք ու զբաղվեք ձեր սիրած գործով։ Սոնա Ռուբենյան, Իրակե Սևակ Ամրոյան, խնդրեմ Սևակ։ Ես ասեմ, անկեղծ ասեմ, որ այդքան էլ համաձայն չէի քվեարկության արդյունքների հետ։ Բայց ժողովուրդն է ընտրում, ժողովուրդն է քվեարկում։ Ես ձեզ ամեն դեպքում հաջողություն եմ մաղթում նախագծից դուրս և հույս ունեմ, որ չեք դադարի աշխատել, չեք դադարի երգել ու մեզ զարմացնել, հիացնել ձեր կատարումներով։ Ժյուրի անդամների հետ համաձայն եմ, առաջ, առաջ և առաջ, միայն առաջ, երբևիցե չնեղվեք, ևս մեկ անգամ ծափանենք մերին և ռազմիկին։ Մեր, խնդրեմ, ինչ կասես։ Ես այս նախագծի շրջանակներում ունեմ շատ լիքը ընկերներ, իմ անցած բոլոր ընկերներիս հետ եմ միշտ հոգով սրտով, իրանց ուրախությունը կիսում եմ, ճիշտ ասած, ես որ այս բեմի վրա կանգնած եմ, արդեն իսկ հաղթանակ իմ համար, քանի որ ինձ տրվել է շանս լինել այս բեմի վրա և կատարել ժողովրդի համար։ Ռազմի, խնդրեմ, ինչ կասես դու։ Ուզում եմ նախ շատ մեծ շնորհակալություն հայտնել բոլորին, ժյուրի անձնակազմին, հեռուստադիտողին, Շանթի յուրաքանչյուր աշխատողին, պրոդյուսեր և ռեժիսոր Աննա Թադևոսյանին, ինձ մեկ անգամ շատ մեծ շանս տրվել էր արդեն, ու ուզում շնորհակալություն հայտնել այդ շանսի համար, որ ինձ ևս մեկ անգամ թողել էին, որ ես երգեմ և մնամ նախագծում, ուզում հաջողություն մաղթել իմ մնացյալ բոլոր ընկերներին, շնորհակալություն։ Մերին և Ռազմիկին, շնորհակալություն։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, մենք սկսում ենք մրցույթային երրորդ համերգը։ Աշուխ Շերամ, պարտեզում վարդեր բացված, դիմավորեք, Անժելա Ավետիսյան, ճիշտ ասած, երբ որ բեմի վրա կանգնած էինք, առաջինը Ռազմիկի անունը տվեցին, ես անկեղծ ասած չէի սպասում, որ երկրորդը իմ անունը կտան, իմ անունը հնչեց, ես ոնց որ չլսեի, դրա համար մի տեսակ իմ արձագանքը մի քիչ այլ եղավ։ Անժելա Ավետիսյանը։ Շատ հուզված էի այդ պահին, հետո որ արդեն հասկացա, որ անցել եմ հաջորդ փուլ, արդեն իսրտե միանգամից ուրախացա։ Երկրորդ գալահամերգին իմ առջև խնդիր էր դրված ներկայանալ ոչ այն փոփոխությամբ, չգիտեմ ինչքանով կարողացա հաղթահարել այդ խնդիրը։ Անժելայից կրկնակի գոհ եմ, որովհետև էլի փոփոխություն էր իրավիճակի, այսինքն այն, որ ասում են, ուրիշ ափսեի մեջ էինք Անժելային էլ այս անգամ փորձել ցույց տալ ուրիշ կողմից, բայց ինքը շատ լավ, շատ հանգիստ ու սիրուն իրա գործը արեց, դու էլ ապրես, Անժելա ջան։ Իսկ այս համերգին կրկին վերադարձա ինձ հոգեհարազատ երգելա ոճին, կատարելու եմ Գուսան Շերամ պարտեզում վարդեր բացված երգը։ Գործիքավորումը մեր երաժիշների, մեր գործիքավորումները լիովին նոր, կարծում եմ, որ ինքն էլ շատ լավ տեղավորվել այդ և լավ է իր անցկում այդ գործիքավորման մեջ։ Կփորձեմ ներկայանալ այնպես, որ իմ երգը հասնի հանդիսատեսի սրտերին և իմ երգի պատմությունը ճիշտ ձևով ներկայացնել հանդիսատեսին։
Anjela Avetisyan! Ինչև Ավետին խոսքը տալը, Ավետ չես հավատա, բայց Անժելան բան ա բերել քեզ համար։ Բնականա բարի։ Ատել ավանդույթ ա դարձել մեր նախագծում։ Անժելա, ինչ Անժելա ջան, բոր։ Ներել եմ ձեզ իշլիկ հյուրթա։ Գեցե իմ աղջիկը, դե գնա, անձամ բեր, խնդրեմ, ահա, իշլիկ հյուրթա։ Այս ա դառնում ա արդեն նորմալ ազգային նախագիծ։ Ապրիմ աղջիկը, դիր մեջ տեղը բալը։ Ապրիմ, լիմոնը։ Սևակ ջան, որ չգայ, գիտես ինչեր են բերում։ Ավետը Բարսեղյան մեր նախագծում իր ուտելու հարցը լուծել է։ Մնաց քնելուն թոշակից հարցը լուծեմ ու մնամ։ Էլ ինչ ա մնում, վերջ։ Ախր ես իմ համար չեմ անում, դու գիտեք։ Այ, հա։ Երիտասարդ ծերունդի համար։ Սևակ ջան, կետ որ ամսանաս, հա բալես։ Ապրիմ աղջիկը, Տոմանել Տոլման կապը։ Կարող ա մաման ասարքե բերել ես։ Անկեղծ։ Մի քիչ ակնել են, բայց մի քիչ ինչքան են, որ դու մենակ սիրուն սենց լիմոնչներն ես կտրե, չէ՞։ Չէ։ Ինչքան տոկոսային հարաբերությամբ 30-ը դու մաման 80 40-ը ես։ 40 40 ապրես։ Ապրես։ Ես ինչ եմ կարող եք կարծել, ավարկով։ Սևակ, Սևակ կծելուց այսպես ճլոմը, ճլոմը չանես։ Անժել ջան, իսկ օրինակ նայ, երբ որ դու մեծանաս, ամուսնանաս, նայ, տանը լինելու են ապակիներ ու ապակիների վրա ցենց կրճուլիկներ են լինելու։ Այ ինչով դու կմաքրես քո տարբերակը։ Ոնց Ավետը մտածում էր մասնակիցների ապագայի մասին, հա։ Գիտես, տարբերակ, քյուրտայով բացառվում է, մնացած ինչ կարող է։ Իմացի մամայից հաջորդ անգամ Աստված առաջ դինես։ Պատուհանով կգաս։ Մագնաց, պատուհանով կգաս։ Իսկ ամենաճիշտ տարբերակը այն որ հոյ տարբերակը չի աշխատի։ Կան կտիկներ, որ հոն չի անցկացնում։ Պատրաստվեք։ Մանաս ջան, ինձ ամեն ինչ բավարար էր քո տարիքի առումով, ինչքան հնարավոր էր ես երկից ստացել ես էներգետիկ։ Մի քիչ դարդամիցիններ, պակաս էլ քո տարիքից է, որ ձայնային ու հոգեվիճակային դարդամիցին երբեմն չի կարող նմանատիպ բաների հասնել ես տարիքում, որ պարտեզում վարդեր բացվածը կարողանար այն էմոցիայով երկել, որով ընկալվում է խոսքերը, բայց այն ինչ որ դու արեցիր քո տարիքի ու անցածի համեմատ, ինձ շատ բավարար էր, էլ չեմ ասում, ապրես, բալես։ Շնորհակալ եմ շատ։ Ավետ ջան, դու համտես արա, մենք մինչև իսկ ես Սևակին հարցնեմ, արդեն համտես արեցի։ Ես հա համտես արեցի, ասած շատ։ Հելո։ Հելո, չաո։ Երեխեն էդ կոնսա։ Ապրես։ Ընտիրա։ Դե, խնդրեմ, Անժելայի, կատարման մասին ինչ կասես։ Դե, իշլի քյուֆտայի համար 10-ից 10։ Անժելա ջան, շատ սիրուն ես երգում։ Ժպիտը վարակիչ է, իրոք շատ աշխուհական երգի համար այն ինչ պետքա ունես, այդ պարզությունը, գյուղի համնու հոտը, այդ աշուղի այդ փոխանցած այն ինչ որ փոխանցել է, այդ սերը, ամեն ինչ զգացի դրա համար, բրավո։ Բրավո ասում եմ։ Սևակ Ամրոյանը, Սոնա Ռուբենյան, խնդրեմ։ Ես համաձայն եմ Սևակի հետ, նախ ուզում եմ շնորհավորել քեզ շատ լավ ելույթի համար։ Միանում եմ Սևակին, բայց ձայնիդ մեջ կար նաև շատ ուրիշ հետաքրքիր մետաղ, որը որ շատ գեղեցկացրեց այս երգը, ու կարծում եմ, որ ձայնդ քեզ թույլ է տալիս նաև ուրիշ ոճերի երգել, նաև երգում է ժողովրդական, այդպես է։ Այո, շատ լավ է, շատ լավ ելույթ էր, մաքուր, սիրուն, ինչ կարող եմ ասել։ Փոփոխային էր։ Այո, շնորհակալ եմ, շնորհավորում եմ, ապրես դու։ Շնորհակալություն ժյուրի անդամներին։ Անժելա, այ արի անկեղծ, այ ոնց սկսվեց այդ պատրաստման, այդ օրը ոնց էր, ինչ որ եկար տուն, մամ ասեցիր, Ավետը ասելա, եթե չէ դուրս կման, չգիտեմ ինչ կլինի, մի սարակ, ոնց սկսվեց պրոցեսը, եւ այն որ ճիշտն ասած, ես իմ հորեղբոր կնոջ հետ եմ պատրաստել, նա ինձ օգնել, բայց անկեղծ խոսքով անում եմ, եւ բայց այդ գեղեցիկ կլորակները ես քանի որ չկարողացա ստանալ, այդ հատվածին ես չեմ մասնակցել։ Բանասեն, գնա մի խանգարի, յա։ Ինչ մնաց, որ մասնակցել ես։ Պարզ։ Մսի որ հատվածն ես։
Ոչ էս էս արե, ոչ լիմոնջիկներն էս կտրեմ. Լավ, ինչ է երեխային բզբզում, մարդը սրտանց բերելա, մաման պատրաստելա, միջև ավետը բոլորին, կարգին, տնավարի, չդասավորին, տարիքներ չկազմի, սևակից սկսած. Առաջինի ես առաջինը հենց դրա համար ենք եկել, այս նախագիծը դրա համար է բացվել, դա Տոմային առաջնայ խորացա, այս այս մնացած. Ինչ լավն է, պուպուշն է անձրա, ուտելիքից է կանտակտոշն, այս Այդ համերգային նախագիծ ամենք անթատ ուտելիքից ենք խոսում, անձրա, ինչպես ես գնահատում քո կատարումը. Չգիտեմ, կարծիքով էլի 10 բալային եթե այդ էդ հա, մենք հապորձում ենք 10-ից 10-ա, թե 10-ից Ինձ թվում է 10-ից 7 10-ից 7 Դուք ուզում եք մեր Անժելան շատ անկեղծած Դա ու տեստի մասին խոսք լինի երկելու, նա անկեղծան, դա շատ կարևոր է 9 լավ, 9 10-ից 9 9 ասում են պրոֆեսիոնալները Մերսի շատ Հյուղթեն էլ հաշվի առելով 10-ից 10 Ճանապարհում ենք Անժելային, շնորհակալություն Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, մենք շարունակում ենք. Խոսք Վահան Հարությունյանի, ժողովրդական մեղեդու մշակումը Ռուբեն Ալթունյանի, Սարերի հովին մեռմը։ Երգում է Արթուր Խաչենցը։ Սպասում էի անկեղծորեն, որ դեռ բեմի վրա շատ երկար կսպասեմ, բայց փառք Աստծո ավելի շուտ անունս հնչեց և ես ավելի շուտ հասցրեցի ուրախանալ. Արթուր Խաչենցը Բայց ցավոք սրտի ուրախությունը ստարշտվեց, որովհետև ընկերներս չանցան, ու ինձ ընդամենը մնում էր կենտրոնանալ ելույթիս վրա, ես դուրս է եկել բեմ ու վայելում էի անկեղծորեն, փորձում էի վատ դրամատուրգությունս վանել, պարելով, բայց ոնց Եթե եմ նայում, հասկանում եմ, ես ավելի շատ բարեցի տակ, դա եմ մեր հին տատի պապիների պես մրմնջացնելով միշտ երգել եմ։ Ես կյանքում շատ բազում առաքելություններ ունեմ, ու ազգային երգիչով ես մի այլ կարգի նոր թափ կարողացա տալ իմ երազանքներիս ու նպատակներիս, ու հավատացած ուզում եմ պահել նաև բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ հավատում են, քաջալերում են, ոգեշնչում են, որ ազգային երգիչի ավարտով ոչ մի բան չի փոխվելու, ու շարունակելու եմ ես պայքարել, շարունակելու եմ իմ գաղափարներին տեր կանգնել։ Չլնի զերը ծարը
սրտին գուրջի վերում, մի տարի յար չեմ տեսե, տեսնողի յար աչքին մերն է, մի տարի յար չեմ տեսե, տեսնողի աչքին մերն է։ Արտուր Խաչենց, և Սոնա Ռուբինյան, խնդրեմ Սոնա։ Այս երգերը առանց փշաքաղվելու, առանց թրթիր զգալու չի լինում լսել, որովհետև սրանք մեր գենետիկ կոդի բաղկացուցիչ մասն են։ Անկախ նրանից, լսելով դու քեզ զգում ես հայ, ճիշտ եմ ասում ավել։ Շատ։ Շատ էմոցիոնալ էր կատարումը, մի քիչ հուզմունք կար, հուզմունքդ շատ էր, սկզբում փորձեց քեզ խանգարել, բայց չստացվեց, այդ պատճառով շնորհավորում եմ քեզ, էմոցիոնալ հետաքրքիր կատարում էր և ձայնդ գեղեցիկ էր, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Սոնա։ Ավետ Բարսեղյան, խնդրեմ։ Արթուր ջան, դու մինչև բեմ դուրս գալդ այնքան ես էմոցիա պատնում, այնքան զգացմունքային ես, մինչև կանգնեմ լավը լինի Աստված ջան հետ նստելն ես, ես ամեն ինչը, ինչքան որ ես եմ նկատում, էլի շատ ես տալիս մինչև բեմ հայտնվելը, այդ թող ես լինելիությունդ նախագծում, Արթուր ջան, քեզ նաև սովորեցնի, որ շատ ավելի հանգիստ գաս ու այն ինչ որ պիտի տաս այստեղ վերապրեցնելու համար ոչ թե քեզ, այլ ինձ ու հանդիսատեսին ու հեռուստադիտողին, դա լինի մաքսիմալ օգտակար, օգեգետ շատացնես ու չվատնես մինչև ելույթիդ այդ տարբեր բաները, թե չէ մնացածում ամեն ինչ շատ հանդարտ, կարգին ու սիրուն էր։ Շնորհակալ եմ։ Սեվակ։ Արդու ջան, ես հիշում եմ, որ քեզ հենց սկզբից ասել եմ, ձայնդ շատ սիրուն է, ինձ դուր է գալիս, ես երգն էլ, ինձ թվում է հենց քո ձայնին համապատասխան է ընտրված, ուղղակի գիտես, ես մի բան եթե անկեղծ այսպես կասեմ, որ այն ինչ ունես որպես հիմք, հումք շատ լավն է, բայց աշխատելու շատ տեղ կա, ես կուզենայի այդ վերևները կրկներքի ժամանակ պիանու ավելի հավաքված լիներ, եթե անկեղծ, մի քիչ ավելի, ես զգացմունքային ամեն ինչը մի կողմ, բայց կուզենայի մի քիչ վոկալի առումով չխանգարի այս պրոյեկտը, որ նաև դու իհարկե պրոյեկտի ընթացքում մեր մասնագետները կաշխատեն քո հետ ու շատ ավելի լավ կլինի, այսքան է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սեվակ։ Արթուր, նախորդ անգամ հուզմունքը ասեցիր, որ ընկերները են դուրս մնացել, այդ հուզմունքը դրա համար էր այնքան շատ, այս անգամ ինչն էր պատճառը, ինչ-որ չափից ավել այդ զգացմունքը խանգարում, չգիտեմ, եթե համաձայն ես իհարկե։ Համաձայն եմ, որովհետև բոլորին լսել եմ, բոլորի կատարումները այս երգի, Սևակ Ամրոյանի կատարումը Սոնա Շագերձյանի հետ, ու բոլորից փորձել եմ փունչ-փունչ քաղեմ, որ սրտիս վրա նստեցնեմ, դրա համար մի քիչ դժվար է, երբ որ դիմացդ նստած են կատարողները, դիմացդ նստած են փորձառու մարդիկ ու անկեղծ ժյուրիներ, որ ես էլ եմ ասում, շնորհակալ եմ ամեն մի նկատառման համար, որ ինձ ճիշտ ճանապարհ է ցույց տալիս, փորձեցի լավ մատուցել։ Լավ էր, ամեն ինչ լավ էր, հանգիստ էր։ Դու ինչպես կգնահատես ելույթդ, Արթուր? Թող 10-ից 2 գնահատեմ, իմ համար նե համար 2-ը։ Գովազդային քայլ արեց Արթուր Խաչենց։ Մարքեթինգային քայլ։ Ճանապարհում ենք Արթուր Խաչենց։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում,
հայկական ժողովրդական պարիեր։ Տալ, տալա։ Դիմավոր եք, տիկնայք եվ պարնայք, Էդգար Ավետյան։ Մինչ կարդում, պետք է կարդային, ով է անց է, ով դուս ամենալու, անհանգստություն կար մոտս, ես հենց իմ անունը տվեցին, միատ մեծ կար ընգամ ուսերից ես։ Էդգար Ավետյան, դու նախագծումից։ Երի արձագանքներ հետ համաձայն են, կա ինթերացումներ, ճիշտն ասաց իմ ուզացով չստացվեց այդ պահը։ Այդ սոլոն ուղակի Գիսանե Պալյանը ասում էր նվագածը կապ չունի երկացիդ հետ, բայց դե իմ սոլոն արեցի։ Սկզբում Ստինգի մանյարայի մեջ էր ու ինձ ավելի դուր եկավ, երբ այդ լատինոն մտնում էր, կարծում եմ ուրիշ մի երգի մեջ կարելի է փորձել և ավելի հետաքրքիր կստացվի։ Ձերը սովոր է, մեկ-մեկ գցել է մեջ այդ իսպանականը, երբ որ դուրս եկավ եմ, չգիտեմ ինչ կատարվեց հետը, սա ամեն ինչ մոռացա, ինչ պետք անեի, այդտենց իմպրովիզ ոնց որ, չեմ հիշում դաժե ոնց եմ երգել, հետո եթերով նայել եմ, նոր հասկացել եմ ինչ եմ արել։ Նախ սկսեմ իրենց, որ դու իրավունք չունես, երգից չունի հատված վերցնես ու չերգես, հասկանում ես, դա նշանակում է, որ երաժշտական պրոդյուսերը, որ քո հետ աշխատում է, երաժիշները, որ քեզ հետ աշխատում են, վոկալիստը, իրանք, այսինքն իրանք բանից տեղյակ չեն, հա, որ երգի մեջ տենց կտոր չկա, հա, այսինքն թույլ են տալիս, որ այդպես լինի, այսինքն իրանք էլ, դու այսինքն մեր անվան հետ խաղա դա, համաձայն ես, այդ հստակացրեցինք, որ էլ նման բաներ չլինեն, ու իսկական շատ տհաճ էր, որ նաև դրա մասին ասվեց։ Երգի ընթացքում այնտեղ հատված կար, որը բաց էիք թողել երգից։ Ես հավասնեմ սոխակի պես, ես ուղակի հետաքրքիր է, ինչու է տողը չի ընգրկվել, թե չապի… Եթե հավասը, չի ինքը… Թե իմ ասը, որ ժուրիները ասեցին հանել են, ուղակի եթե այդ մասը դնենք, ռիթմի հետ չեր գա հաստատ, սիրում չեր ստացվի, ուրախ եմ, որ իմ տարբերակով ստաց սիրո մասինը ինքը, բայց հայտնիա եղը որպես սարերի երկել պարել են դրատակ, զուրնաներով, կոպարներով ստեղծագործություն է եղը, իմա որոշեցինք իմ տարբերակով անենք, երաժիշտների դուրն է լիկավ։ Իմ հասկանալով ստեղ ոչ ինչ չի փոխվում։ Այսինքն եթե դուդուկի նվագի վրա Իստե ակորդներ կա, որ ընդեղ չկար։ Արի դու հարմարացրել էտ ակորդներին։ Հիմա դրա պատճառով չքանդենք նորից հավակենք։ Խանգարում այն, որ ես էլ եմ նվագում երաժիշտների հետ, այդ խնդիրը կա ակորդներ գրելու, իրար հասկանալու։ Հիմա ամեն ինչ նորմալ է, իմ սրտով է, ես անգամ ուզում եմ դուրս գալ բեմ, ուղղակի պատմեմ երգը։ Thank you.
tal tala tal bohit kurban tal tala tal tala tal bohit kurban kasi postana namak zakesi tas nagi mars posesi tuma pashari Edgar Avețean! Vă apres, Edgar. Edgar Avețean e jurii că articnele în glăsul mai spainsc să înțevachiți cum fain. Edgar Jan, yes. Ես հիշում եմ առաջի հենց կաստինգների առաջի օրից, երբ որ այստեղ SBM-ին լսեցին քեզ եւ առաջի օրվանից ես նաեւ ժյուրի անդամները չենք թաքցրել համակրանքը։ Եվ հիմա զգում եմ, որ աչքա միանշանակ եւ ավելի անկաշկանդ ես բեմի վրա, ավելի հանգիստ ես ելույթ ունենում, շնորհավորում եմ եւ շատ սիրուն կատարեցիր։ Սոնա Ռուբենյան, լսում ենք։ Edgar ջան, կատարումդ հոգու դեղ էր։ Եվ փափկացնող ինչ-որ դեղամիջոց էր հոգու համար։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել նախ եւ առաջ Շանթ հեռուստաընկերության այս հրաշալի նախագծի համար, որ կարողանում ենք մենք բոլորս Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում դրսում ապրող մեր հայրենակիցները լսել իսկական մաքուր հայկական երաժշտություն եւ երեխաներն էլ կարողանում են լսել ու դասերակվել այս երաժշտությամբ։ Շնորհակալություն քեզ, Էդգար ջան։ Շնորհակալություն հրաշալի երաժիշտերին։ Եկեք ծափարենք նրանց։ Եվ գործիքավորումներ գեղեցիկ, եւ քո կատարումը, եւ քո ձայնը, եւ քո գործիքին դիրապետելու հմտությունները, չգիտեմ, ապրես։ Շնորհակալ եմ շատ։ Ավետ Վարսեգան։ Բարև հոգեմետ։ Էդգար ջան, ինձ համար էլի ամեն ինչ շատ, ինչպես միշտ դու կարողանում ես, հմայիչ, շատ ներդաշնակ, բայց, կամ մի հատ բայց, ուզում եմ հաջորդիվ, իսկ ես կասկածում եմ, որ դու երկար ես մնալու, այդ դրանից զերծ մի հատ մի բան լինի, որ մենք տեսնենք Էդգարին իր կոմֆորտի զոնայից դուրս, որովհետև այսպես ինքը արդեն լավն է, հասկացում եք արդեն որերորդ անգամ։ Մի հատ այդ կոմֆորտը հանենք ու հասկանանք Յիշո Նաշտո օն գոդին, այսինքն էլ ինչ կարող է նա անել, իսկ որ նա դեռ մեծ պոտենցիալ ունի եւ կկարողանա մեզ զարմացնել առանց իր գիտարի էլ, դա ակնհայտ է։ Շնորհավորում եմ ելույթիդ համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Էդգար, շնորհավոր։ Էլի լսել եմ, Էդգար, որ կային ինչ-որ փոքրիկ կոնֆլիկտներ, sense։ Այդ գայելի։ Բայց դեն էս նանշան։ Այս անգամ Այս անգամ քիչ։ Բայց լավ որ ամեն ինչ հարթվելա լավ են։ Առանց գիտարը, հիմա ավետ ասեց, ես այդ դիսկոմֆորտ զոնան, եթե աշխարհնանք, եթե առանց գիտարի դիսկոմֆորտ կլինի։ Պատկերացնում ես, կարողանաս այդ տրամադրությունը, որ տալիս ես առանց գիտարի, նույնպես տալ, հա։ Կփորձեմ հաջորդ համերգների ընթացքում, եթե անցնեմ, անպայման կփորձեմ։ Զարմացրում ես, Էդգար, զարմացրում ես։ Տեսնում եք, Էդգարը լավ է դիպլոմատ դարձել։ Եթե սովորում են, եթե մնամը լավը ասած, եթե կամաց կամաց մտնում են շոու բիզնես, ավելի շատ ճիշտ է անում, շոու բիզնեսը կարիքն ունի, ինչպես Սոնան ասեց, հոգեմետի, չնայած դրա կարիքը չկա շատ են, բայց դրա վատ տարբերակներն են այդ դեղերի։ Վայ, Սոնայի ծափանին գրողներից կապեն, վառ օրինակ։ Անչափ տաղանդավոր մարդ։ Համով հոգեմետը։ Ապրես։ Սոնա ջան։ Էդգար, դու ընդհանրապես ունակ հետևել ես Շանթի երաժշտական ծրագրերին։ Որ նախագիծներ, որ ծրագիրներ քեզ դուր գալիս ավելի շատ։ Ժողովրդական երգիչը, ահա, X-ֆակտորը,
Բոլորն էլ շատ լավ նախագծեր արել են։ Իսկ ինչ որ ես վարել եմ, դու նայել ես։ Այո։ Ոչ միայն դու ես վարել։ Ես եմ Ավետ Բարսեղը։ Բայց դու ես միշտ ավելի լավ ես վարել, Գրիշես։ Ավետն ա եղել Բարսեղան, հետո ծանոթի միջոցով ես արդեն շարունակ, մի խոսքով։ Լավ, քանի որ Ավետից եւ Գրիշայից խոսեցինք, այո, եւ դիպլոմատ լինելու մասին, Էդգար, ով էր օրինակ ավել լավ վարում, անկեղծ, Ավետը թե ես։ Գրիշան գնալու էր այսօրեքուց։ Էդգար։ Գրիշ թազա կոնֆլիկտը։ Ինչ վարում էր Արամ Մենպետրի։ Շատ դժվար է։ Այո, ով էր ավել լավ վարում, Արամ Մենպետրին, Ավետը Բարսեղան, թե քրական գավ ընդառնա, հիմա պատասխանի անկեղծ իմ աչքերին։ Այո, դիպլոմատ պատասխանելուց կախված է քո նախագծում մնալը։ Էդգար, գործ ունես։ Չէ, ես գործ ունեմ։ Երկար մտածեց, հասկացա, որ դե ո՞նց։ Դժվար է տակից դուրս գալը։ Հասկացա, որ ոչ ոք լավ չի մարել։ Իրա դուրը չի եկել։ Ճանապարհում ենք։ Գրիշ, դու ամենալավն ես։ Դու հաղորդավարության իշլիկ հյուղթան ես։ Ես եւ Ավետ Բարսեղանը շարունակում ենք շոուն։ Եվ այս պահին հայկական ժողովրդական երգ։ Մայրո։ Դիմավորեք։ Ալոնա Բալույան։ Երկու մասնակից, որ արդեն անցան, իմ մոտ պանիկա սկսեց, ահավոր, ես ինձ կորցրեցի, սենց արդեն լացս եկել էր, սենց հավաքվել էր, ուզում եմ պահեմ, սենց ծիծաղում եմ, որ չլացեմ, էլի, դե ինչի լացեմ։ Հետո, որ արդեն մի հոգի էլ անցավ, արդեն չկարողացա պահել ինձ, անթադ դե ուզում էի, որ ես էլ, ու սենց հոսեցին արդյունքներս, մի կողմում Հարութներ կանգնած, մի կողմում Դավիթը, ու ասենց հարցում են, ինչի ես լացում։ Ասում եմ, ես չեմ տիրապետում, չեմ կարում չլացեմ։ Ու սենց մի բա սենց նայեցի, 4 հոգով ենք, դե գրուպաների հետ 4 հոգով ենք, ու ասեցի, վսյո, ես դուրս եմ մնալու։ Արդեն վսյո, էլի հանձնվել էի, լավ ջան, ասենց ջիգյարով լացում էի արդեն։ Դեմ եկել, Գրիշան ասեց, մի լացի, որովհետև դու նախագծում ես։ Ռեստարտ եղա։ Չգիտեմ, շատ հուզիչ էր։ Երկրորդ գալհամերգի կատարումս նայելուց սկզբից ինձ դուր եկա ոնց սկսեցի, բայց վերջում շունչս կտրվում էր, որ մի քիչ շարժվեի, ավելի լավ կերկեի։ Մասնակից, որը սուպեր էմոցիոնալ ու անհանգիստ ու պանիկյոր ու չգիտես։ Սալյուն, այ մասնա խոսքը։ Իմարդ, որը որ բեմ դուրս գալուց եւ այդ հավաքվում է ու նու 100% չեմ ասում, բայց 90%-ով ցույց է տալիս այն, ինչ որ պատրաստել էինք փորձերի ժամանակ։ Ես սկականս Ալյա ջան, շատ քեզ շնորհակալ եմ, որ դու կարողանում ես այդպես մոբիլիզացնես քեզ, ապրես։ Իսկապես շատ լավ էր։ Այս համերգին երգելու եմ հայկական ժողովրդական երգ Մայրո։ Մենք վերցրել ենք drive-ային եւ շատ ժամանակակից Գարիկի Ոսոնայի մշակման տարբերակը, գործիքավորումը։ Երկը շատ ռիթմիկ երգ է, կպարենք, եթե անցնեմ, լավ կպարեմ, կուրախանամ ու կուրախացնեմ հանդիսատեսիս։ Ma'iro, ma'telen get kelogen, sevik siru shat choron.
Ալյոնա Բալույան։ Եվս մեկ անգամ ծափարենք Ալյոնային։ Եվ լսենք Ջուրի անդամներին, սկսենք Ավետ Բարսեղյանից, խնդրեմ։ Բարեկամներ, մինչև Ալյոնային անցնելը և ինչ-որ բան խորհուրդ տալը, ուզում եմ նշել մարդկանց, ովքեր այս ժանրը շատ պոպուլար են դարձել ու իրենց աշխատասիրությանը, շնորհիվ, շատ տարածել, դա Գարիկ Պապոյանն ու Սոնա Ռուբենյանն են, ովքեր այս օրինակ գործիքավորմամբ մեր ժողովրդական երգերը շատ իրենց սերնդի ու երիտասարդ սերնդին շատ ընկալելի դարձրեցին, ձեզ երկուսից շատ շնորհակալություն։ Ալյոն ջան, ապրեք։ Հենց իրենց գործիքավորմամբ է։ Հենց, հա, ես դրա համար հասկացա։ Ալյոն ջան, ինձ ամեն ինչ բավականացրեց, մի խորհուրդ պարզապես, շատ ես ձայնով, գույնագույն երանգներ կան, ինձ արդեն պակասում է մի փոքր ավելի երանգավորված, ոչ թե մեծ կատորներով գունային երգեցողություն։ Սուպ ձայն չեմ լսում, ինչ-որ մի քիչ երանգավորիր ձայնդ, այդ եմ խնդրում քեզ, իսկ վերջում այնքան լավ այդ շունչը կտրվածությունը, այնքան համով էր ու այնքան ճիշտ դուրս եկար այդ տեղից, շատ քաղցր դուրս եկար ու այդ ճիշտը ու այդ կենթանություն ու ողջություն տալիս, ոչ թե մեռած ճիշտ երգող ու անեմոցիա վիճակ չէր։ Կեցես, այսօր բան չկա ուտելու, հա, չես վերը։ Իհարկե կա։ Հա, հա, դու ընտիրն ես, բալես։ Բայց նա ես չգիտեմ, որ նա դիվանագիտություն չկա, նա եթե ուտելիքը բերեր, այդ երանգների մասին էլ բան չեր ասի։ Ուր է այդ ուտեստը։ Հիմա կբերեմ։ Ստուդիոյում։ Այս անգամ ինչ։ Յակուբովիչն է։ Ալյոն ջան, անցած անգամ ուրեմն երկու կտոր ստեղ կեր, այդ հեքիաթից քո փախլավից, մինչև գնաց հասավ, չգիտեմ ուր էլ չկար եթերից հետո։ Հիմա ինչ կերար կերաց տեղ։ Ուզում եմ ցույց տամ, որ ստեղ ազգային երգչի նշանն եմ արել։ Շատ շնորհակալություն։ Մերսի Ալյոն ջան։ Միանձնյայս, այո, իհարկե, միանձնյայս պատրաստել Ալյոն։ Իհարկե։ Ալա կտրատելու ես։ Ինչ հետարքի դա։ Ալյոնայի համարը, ես էլ ինչ որ պետք է, ինքը գնահատում է իր ելույթը 10-ից 8, ահա Ալյոնայի հերթական համարն է 1-2-3-4-0-4-ը։ Վերջ։ Այդ 0-4 տակը գրած ալնելու գաթա։ Նախագծի վերջում մեր բոլոր ժյուրի անդամները 3-4 կիլո կամ մինիմում ճաղանալու են։ Սևակամրյանը ստեղ չէ։ Ալյոնա։ Են անցած ժամ անգամ։ Ես ճիշտ ասած նայում էի համերգը։ Ալյոնա։ Էսքանից էս այդ քեզ չի կարելի։ Էս մի վերա։ Ես էլ որ տվել ասում ես շնորհակալություն եւ ուտում ես։ Ալյոնան տարվելա գաթայով։ Ալյոնա ջան, այստեղ նախագծ են։ Հա, ծափար է կան ես։ Ալյոն ընտի։ Հրաշք են։ Ուտում խոմ են, աշխատավարձը ստանում են, ինչ ուզում ասում են, հլը կա։ Մեջը կոպեկ կա։ Կոպեկ, կոպեկ։ Դու սետքից ես ամստում։ Հա, վսյոտըքի։ Կեզ ընգնի, բաղթըտ բացվի։ Ավետ, գաթան ուտելուց հետո ինչ-որ կարծիք փոխվեց Ալյոնայի մասին։ Հաստատվեց կարծիքս։ Երանգները լրիվ տեղներ, չէ՞։ Ալյոնա ջան, մի լսի, սոված մարդու խոսքը, այն չէ ինչ կշտացումից հետո։ Հրաշալի էր երգը, ամեն երանգ, ամեն գույն իր տեղում։ Ես նկատել եմ, Ավետը թղթի մեջ գրում է, ուրեմն կա կարծիք ուտելուց առաջ, ուտելուց հետո։ Այո։ Ուտելուց հետո միայն այս է, շքեղ, գժական։ Շքեղ։ Նրանից հետո ելույթից առաջ պտի գարտում վերնի։ Իսկապես հրաշալ էր, էլ չենք էլ հիշում տարբերակներ, տարբեր, ոնց որ դու ոնց որ նոր սկսես ես երկը, երկը։ Այդ աշճան եմ Սևակին ին միջալոց Ավետը չեր տալիս ես ին միջոցով ուտում։ Կոպեկը, Սևակը կոպեկ է գտել, իսկ դա նշանակում է, որ 2020-ին վերջապես Ամրոյանը ունենա իր Ամրոյանը։ Բոլորին հրավիրում ենք հարսանիքի։ Մենք մեծ բացօթյա անելու ենք։ Իհարկե, մուտքի նվեր $100։ Մուտքն ազատ։ 100-150։ Մուտքը ազատ, $100։ Մուտքը ազատ, այո։ Մուտքը ազատ։ Այս լակը շռալ տղա։ Բայց $100-ն է վաճառվում։ Բայց հաստատուն տոմանը այդ էլ ասա ու վերջ։ Չէ, անպայման չի, տոման դեռ չի անցել իմ կաստինգը։ Էս աստղերը։ Տոնա ջան։ Ջան։ Երկի մասին ինչ կասես։ Ավետը
նշեց ինձ ու Գարիկին, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Իսկապես դուք շատ մեծ գործ եք արել։ Գարիկը կնայի։ Ես էլ ուզում եմ, որ կափարենք Գարիկին, որովհետև այո։ 3 տարի է մոտավորապես մենք աշխատում ենք, անընդհատ երկացանքը թարմացվում է եւ ամեն գործիքավորումից հետո Գարիկը ավելի ու ավելի է զարմացնում։ Այսօր շատ ուրախ եմ, որ լսեցի մեր ինտերպրետացիայով Մայրոն։ Շատ ապրես, Ալյոնա ջան, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Կանաչ ճանապար։ Գեծ։ Շնորհակալություն։ Ես ճիշտ ասած, անցած համերգը հետևել եմ, նախանձում եի այդ փախլավայի պատմությունը։ Խնդրում եմ, որ դու մնաս նախագծում եւ եւս մեկ օր փախլավա բերես, որտեղ շատ Բահո։ Բայց խնդրում եմ այս անգամ իմ դիմաց դնես, որ ես մի կտոր ավետին կտամ։ Շատ բարեամբույր եմ ես։ Շատ սիրուն երգեցիր եւ ամենակարևորը, որ արդեն մոռացա ինչ ուզում ասեի, բայց մի բան, որ հաստատ պիտի ասեմ, ունես շատ բեմական անկեղծություն, չսարքած, էլի, այն ինչ որ քո մեջից է գալիս, որը որ ամենակարևորն է։ Շնորհակալություն։ Դա, դա իդեպ շատ կարևոր է։ Ինչպես երգեցիր, հա, հատկապես որ Սորան նստած լսում էր, այ նայում էր, դու երգում ես երգը, որ իրանք շշմելու կատարում են, կար էլ ավելի հուզմունք։ Իհարկե, ես չգիտեի, որ դուք լինելու եք, հետո սկսեցի հուզվել արդեն, որ ձեր երգը պիտի կատարեմ։ Իսկ դու չես սիրում հուզվել, մենք բոլորս գիտենք։ Հուզվելու ոչինչ չկա։ Շնորհակալ եմ շատ գեղեցիկ երգի համար, ես առավել շատ էի ուզում, ուզում էի ավելի լավ, ավելի հաստացել, բայց շնչես գտա չէի։ Շատ համովեր է, ուզում եմ ամենալավը։ Շատ ամեն ինչ լավ է։ Ընդհանուր ելույթը շատ լավն է։ Մաներ խնդիրների վրա ընդհանրապես ուշադրություն դարձրել։ Ընդհանուր ստացվել է, այո։ Դամենք ուշադիր Ավետի դեմքին եւ ասենք, եթե անցնեմ հաջորդ փուլ։ Արի պայմանավոր։ Ինչն է հաջորդ ճաշատեսակ։ Ասած Ավետին հարցնենք, ի՞նչ է սիրում Ավետը։ Ի՞նչ եք սիրում։ Ես արդեն քո պարագային, դու քարից փափուկ բան բերես, ես ու թողեմ։ Ալենա ջան։ Ժինգյալով հաց կուտեք։ Ժինգյալով հաց, բայց ես քանի գլխանի եմ ճուտեմ։ Քանի տեսականա ճու։ Հիմա սեզոնը չի կարծեմ, չէ՞։ Հիմա սեզոնը չէ, բայց 12-ը կլինի։ 12-ը կլինի։ Շատ, շատ։ Եվ մի փոքր փախլավայ sense կտոր մեր սևակի համար։ Ճանապարհում ենք Ալոնային, շնորհակալություն Ալոնա։ Ազգային երգիչ նախագիծներ իհարկե Շանթի եթերում, մենք շարունակում ենք Աշոք Շերամ, Քեզանից մաս չունիմ։ Դիմավորեք Դավիթ Կիրակոսյան։ Շնորհակալություն, որ անցա հաջորդ փուլ։ Ինձ մի քիչ դուր եկ իմ կատարումը նախորդ համերգին։ Ժյուրին նշեց, որ ագին փոփոխություն կա երկեցողությանս մեջ, եւ նրանց այդ համամիտ եմ։ Ես շնորհակալ եմ նրանց, ես շատ շնորհակալ։ Նաեւ կատարվեց ոճային փոփոխություն, թե հագուստի, թե մազերի հետ կապված։ Չգիտեմ, ինձ թվում է այդպես էլ կսիրվեմ ինչ որ չափով ժողովրդի կողմից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հանդիսատեսին, որ այդպես մեզ բոլորիս ջերմ ընդունում են, նրանք էլ են մեզ ինչ-որ չափով ուշ տալիս, որ մենք լավ ներկայանանք, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հայ ժողովրդին, որ իրենց քվեարկություններով օգնեցին, որ անցնեմ հաջորդ փուլ։ Քո աճը, աճը ես էլ եմ նկատում, ու բոլորս ես կարծում եմ նկատում են քո աճը, որովհետեւ դու շատ ավելի հանգիստ ես բեմի վրա քեզ զգում, ապրես, որ ինքդ էլ քո վրա աշխատում ես, մենք էլ փորձում ենք ամեն ինչ անենք, որ դու էլ ավելի քեզ ազատ ու բնական զգաս բեմի վրա։ Եթե էլի անցնեմ հաջորդ փուլ, շատ շնորհակալ կլինեմ նրանցից ու իրենց սպասելիքները կարդարացնեմ։ Երրորդ գալա համերգի համար պատրաստել ենք Քեզանից մաս չունիմ երգը Աշուխ Շերամի։ Երգի գործիքավորումը դասական գործիքավորման կանոններով է արված, այսինքն ժողովրդական երանգ հաղորդելու համար մենք ներգրավել ենք Քամանչան, մնացածը թողել ենք անփոփոխ, որովհետև ինքը այդպեսի երկերից է իմ կարծիքով։ Երգը շատ բարձր ստեղծագործությունը, պետք է երգեմ այնպես, ինչպես որ երգը կա, ինքը ունի իր մեջ մանր խաղիկներ, շատ եմ սիրում այդ երգը։
չեմ կատարել երբեք, բայց այսպես որ երկեցի, հասկացա որ իմ երկն է, էլի այսպես ասած, փորձեմ այնպես անել, որ մաքսիմում լավ ստացվի մոտս։ Բոլորիս մաղթում եմ հաջողություն։ Thank you.
David Kirakosyan! Մեր Վարդանին, ծափարենք բարձր, համեն չար։ Շնորհակալություն։ Եվ մեր բոլոր երաժիշտերին, բոլորին, հախտի։ Շնորհակալություն։ Սևակ ջան։ Դավիթ ջան, այն մյուս կատարումները, սաղ շատ լավ ես երգել, շատ սիրուն ես երգել, ըստ իս ես երգը կապ չունի քո հետ։ Ձայնային տվյալները ամեն ինչ շատ լավ է, այն որ դու ես կատարման տակից դուրս եկար, բայց այստեղ այնքան մելիզմ կա, այս երգը ծերից ծեր սա խաղի կա, որ այդքան բնորոշ չի քո կոկորդին։ Այսքանը անցած համերգը ստեղ չէի, բայց դիտել եմ, շատ տպավորված էի քո ելույթով, և ես հուսով եմ, որ այս անգամ էլ կմնաս ու ավելի լավ կատարում կլսեմ։ Ամենաբարդ երգերից մեկն էր կարծում եմ, աշուղական, բայց ինչպես Սևակն ասաց, կարողացար տակից դուրս գալ, դու քո ձևով երգեցիր, այնտեղ չի երգեցիր ինչպես բոլորն են երգում, ինչ-որ խաղեր արեցիր, ինչ-որ խաղեր չարեցիր, ուրիշ կերպ արեցիր, բայց կարողացար կատարել, կարողացար տակից դուրս գալ, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն շատ։ Ավետ, խնդրեմ։ Դավիթ ջան, ինձ շատ դուր եկավ, որ ժպիտը ավելացել քո կատարման մեջ, ես սենց ինքնավստահ ու շատ հմայիչ մի լավ բանա, աճը կա պահվածքիդ մեջ, միշտ այդ ժողովրդական երգի ստատիկությունը երգեցողության կամաց-կամաց ջարդվում է, այդ վիդեո առումով, կես հաջողություն հնդացս ես ծրագրի, բեմական առումով շատ ինչ-որ նոր հմայք է մտել, այդ շատ լավ է, դա ակնելև է ու ակնառու է, կեցս։ Շնորհակալություն ժյուրիի անդամներին, ինչ կասես, լավ, քո կատարման մասին։ Կարող էի ավելի լավ ներկայանալ։ Այս պահերը ոնց եմ սիրում, որ ես սուվա խոսել, ինձ միշտ ու մայնքը գեր ուզված է։ Հա, կատ ենց բան, այո։ Ես տենց խոսել չեմ սիրում, շատ։ Պետք էլ չի, դուք ես եք, կխոսեմ ես, կամ Գրիշը։ Շատ չեմ սիրում խոսել, ասել։ Այո, այդ կանը։ Բարձր ենք հիմա ծափարում Դավիթին։ Ես էլ եմ համաձայն Դավիթի հետ, որ բեմական կեցվածքը բավականին ազատ է, այո, առաջընթաց կա մի խոսքով, թե ես այնտեղ նստած լսում էի, շատ դուր եկավ ու… Ես իրանք ունեմ, չէ, մեկ-մեկ էլ ես բանացեմ։ Իհարկե, Գրիշ ջան։ Ճանապարհում ենք Դավիթին, Դավիթ շնորհակալություն։ Աշուղ Հավասի, եղնիկի պես ծուրմի աշը, դիմավորեք, Անի Օհանյան։ Իհարկե շատ լարված էի քվեարկության արդյունքները լսելուց, անընդհատ սպասում էի, որ իմ անունը կտան, բայց մտածում էի, կարող էի եւ չէ, բայց շուտ տվեցին անունը, ուրախացա շատ։ Անի Օհանյան, դու նախագծում ես։ Շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ քվեարկել են, դա ինձ մեծ ուժ է տալիս շարունակել այս նախագծում իմ ճանապարհը։ Քանի որ երկրորդ գալահամերգի ժամանակ վատառող չէի, հուզմունքս և լարվածությունս ավելի շատ էր, դա ինձ շատ էր խանգարում, բայց այդ ամեն ինչը փորձում էի հաղթահարել և ետնաբեմում, և բեմի վրա արդեն։ Ես հասկանում եմ, ինչի դու չասեցիր, որ հիվանդ ես, չես ուզեցել շահարկես այդ փաստը, այդ պահը, որովհետև միացել ես քո մեր իմացած հպարտ դիրքում, բայց ամեն դեպքում ինձ թվում է, որ կարելի էր դրա մասին խոսել, որովհետև մենք գիտենք ես որպես ստաբիլ
երգչուհի։ Երբ նայեցի իմ ելույթը հերոստացույցով, մտածում էի, որ ավելի վատ է լինելու, բայց հույսով եմ, որ ընդունվել է այդ տարբերակը Բինգյոլի։ Այս համերգին կատարելու եմ Աշուխ Հավասի երգը եղնիկի պես։ Շատ ուրախ եմ, որ այդ երգը հասել է ինձ։ Լսել եմ Օֆելիա Համբարձումյանի և Տաթևիկ Հովանիսյանի կատարումները և շատ եմ ոգեշնչվել դրանով։ Նոր գործիքավորում է և մի քիչ ֆանկի, միգուցե ջազ ռոքի, չգիտեմ, այսպես միախառնում է, միաձուլում է և թողել ենք նաև իր յուրահատկությունը ցույց տալու հնարավորություն։ Եվ էլի հույսով եմ, որ կընդունի հանդիսատես հեռուստադիտողը և ժյուրիի անդամները։ Շատ սիրով եմ կատարելու այդ երգը, որովհետև երկար եմ սպասել այս երգին։ Այս երգի մեջ լինելու են իհարկե ջազային էլեմենտներ և ֆանք, ջազ, ամեն ինչ խառնվելու է իրար և պետք է ստանալ այդ խենթ տրամադրությունը, որը կփորձեմ փոխանցել հեռուստադիտողին։ Սկիզբը 4/4, բայց հետո, когда начинается уже куплет, вот слушатинг 6/8 или 12/8. Ու հետո ասամբլի։ Ես անչափ ուրախ եմ, որ գտնվում եմ այս նախագծում, որովհետև դա ինձ տալիս է հնարավորություն աշխատել պրոֆեսիոնալ երաժիշտների հետ և ես ամենից շատն եմ սիրում այդ պրոցեսը, երբ մենք ստեղծում ենք ինչ-որ նոր մշակում և փորձում ենք տալ ժողովրդական մեր հայ գուսանական, աշխուհական երկրին նոր շունչ։ Այն ինչ զգում եմ, ուզում եմ ավելացնել այդ երկերին, շատ սիրով եմ դա անում, հոգի եմ ավելացնում։ Առանց դրա չի լինի։ Հեսը դասել խոսել, եղ ծամը եվ մորազել, Հեսը դասել խոսել, եղ ծամը եվ մորազել,
Բարձր ծափարում ենք անին։ Դարե դարձե լայ դարձե, դարե դարձե այսօր։ Հեյ! Շնորհակալ եմ։ Այո, անի ծնունդն է այսօր։ Ընտրեմ, շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Բա, շնորհավոր անի ջան։ Բարով ես ծնվել, Անի։ Մնացածը կասի Ավետ Բարսեղյան։ Կծաղկացվի։ Այո։ Անի ջան, բարով ես ծնվել, շատ լավ ծնունդ ես դու։ Շատ բարի ծնունդ ես, շատ կարևոր ծնունդ ես թե ծնողների, թե տատիկիդ համար, ու մենք արդեն ընդունենք, որպես ես նախագծի լիարժեք ու լի իրավ անդամ ու մասնակից ծափահարենք։ Այո։ Ընդհանրապես ծննդյան օրերին մենք պիտի քեզ նվերտանք, բայց դու մեզ նվիրեցիր անկրկնելի համով ու հոտով կատարում։ Շնորհակալություն քեզ։ Շատ գեղեցիկ, դու քո տարիքին համահունչ, համարժեք, ընտիր մի աղջիկ, ում վրա ով եղնիկի պես թարսնայի, կսպանենք։ Բա։ Շնորհակալություն։ Սևակ Ամրոյան, խնդրեմ։ Շնորհավոր եմ Անի ջան, նախ ծնունդու շնորհավոր, քեզ ամենալավն եմ ցանկանում։ Երբ որ ամեն ինչ լավ է ելույթում, մենակ լավը կարող ենք ասել։ Շատ սիրուն երգեցիր քո ձևով, քո տեսակով, այնպես չի, հիմա չասենք այս ամեն ինչը դու հնարել ես, բայց ես ուրախ եմ, որ Տաթևիկ Հովանիսյանից հետո, մեր մեծերից հետո, մեր նոր սերունդը շարունակում է այս հրաշալի գործը և շատ ճաշակով։ Շնորհավոր եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սևակ։ Սոնա, խնդրեմ։ Շնորհավոր ծնունդդ, Անի ջան, ծեծված խոսքեր եմ ասելու, բայց քեզ առողջություն, հաջողություն և երջանկություն։ Կարծում եմ երեք ամենակարևոր բաներն են, ինչը մեզ ամբողջ կյանքի ընթացքում պետք է։ Շնորհավորում եմ շատ գեղեցիկ ելույթի համար, սքեթի հատվածը մասնավորապես ես շատ հավանեցի։ Կարծում եմ դու իմպրովիզացիա չի, չէ՞, մինչ այդ մտածում ես, շատ-շատ գեղեցիկ էր։ Եվ դա էլ է տաղանդ մինչև այդ մտածել և ներկայացնել, որովհետև Ella Fitzgerald-ը մինչև կյանքի վերջ իր իմպրովիզացիաները գրի էր առնում։ Ես քեզ շնորհավորում եմ, շատ գեղեցիկ էր։ Պետք է ունենալ այդ հնարավորությունը, այդպիսի մեղեդիներ, այդպիսի մտքեր երգի մեջ գտնելու։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։ Ծնունդը ևս մեկ անգամ շնոր, հա, որ։ Անի։ Շնոր, հա, որ։ Ինձ կյանքում բավ, հա, որ։ Անի, անկեղծ ասա, այսպիսի ծննդյան օր ունեցել ես։ Ոչ, ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այս բեմում իմ ծննդյան օրը։ Ես շատ ուրախ եմ, որ գտնվում եմ, հենց մասնակցում եմ հենց այս նախագծին, որովհետև դա տալիս է մեզ մեծ հնարավորություն ներկայացնել մեր հայկականը, մեր ազգայինը։ Ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ բոլորից։ Իսկ դու ինչ կցանկանաս, ինքդ քեզ։ Փոշեկուլ ցանկացած եմ։ Գաթա։ Չէ, փոշեկուլ։ Չիմացավ։ Փոշեկուլ։ Աղջկան էդ պետք է տանեմ։ Անի, մենք եմ ախապատրենք հոս ուշալությունի դարձա, չէ անկեղծ, ինչ ծանկանայր։ Ես ինձ ծանկանում եմ։ Շատ կարևոր է փոշեկուլ աղջկան են։ Ես անչապ ուրախ եմ, որ ձերք եմ բերել նոր ընկերներ այս նախագծում։ Ես շատ ուրախ եմ, որ գտնվում եմ իմ հայրենիքում և չեմ ուզում կտրվել իմ հայրենիքից։ Ես դա եմ ինձ ծանկանում։ Բա։ Ռայն Զիլվան։ Մնա, մնա, մնա։ Ապրես անգան։ Մնա և ունեցիր փոշեկուլ։ Եվ փոշեկուլ։ Լավ էլի, ես միջև վերջ պայքարեցի, ես միջև վերջ։ Անի ջան, մեկ էլ մի հարց, ոտ կագդա նաստյոք լխրածվոդը բվայութ, ոտ չեմ չիստից։ Этот вопрос Авета мучает уже 2 часа. У них для себя я мучаюсь. Вор лаканер алином. Как вот можно это самое? Я предложил. Որպեսի լավ մաքրվի, ավելի լավ է դա ներսիրով և երգի երգով։
Comitas, Horovel, Dimavorek, Harutsun Makarchan. Խառնվել էր ամեն ինչ իրար. Այդ պահին չէի մտածում ոչ մի բան։ Զարմանալի էր իմ համար, ամենից կարդացին, վայ, ես եմ չէի հասկանում ինչ է կատարվում իմ հետ։ Հարություն Մկրտչյան! Բայց շնորհակալ եմ բոլորից, ովքեր քվեարկել են իմ օգտին, բոլորի կարծիքների համար, այդ ամեն ինչը ինձ ստիպում է մնացած փուլերին անել էլ ավելին, ինչը որ իմ ուժերից թեկուզ եւ վեր լինի։ Ելույթիցս, եթե անկեղծ, գոհ չեմ։ Ինչի գոհ չեմ, որովհետև կարող էի ավելի լավ մատուցել ժողովրդին, ուղղակի ինձ թվում է կհասկանան իմ դրության մեջ կմտնեն մեր ժողովուրդը, որ մի քիչ հուզմունք, ապրումներ, այդ ամեն ինչը երբ որ խառնվում է իրար, լարվածությունը առաջանում, փորձել եմ ինչքանով կարողացել եմ տամ ժողովրդին։ Իմ մեջ այնքան սեր կա, որ բոլորը երկիս միջոցով նվիրում եմ հանդիսատեսին, չգիտեմ ինչքանով է ստացվում, բայց փորձում եմ։ Ես շատ գոհ եմ, որ նաև այդ վիճակի մեջ դու մտար, այսինքն մի փոքր էքսպերիմենտ էր քո համար, մինիմալիստական վիճակով քեզ թողեցինք ու քո առջև դրված էր մի քիչ ուրիշ ձևի խնդիր, որը որ դու ըստիս շատ լավ կատարեցիր։ Ժյուրիից շնորհակալ եմ, շատ լավ խոսքեր ասեցին, համաձայն եմ բոլորի հետ։ Գրիշան ինձ ասաց. Իսկան ջեն խոսքեր լսեցի։ Իսկականից մի չես մեծամտանա, չէ՞։ Բայց իրոք չէ ու հանդիսատեսին է, մեր հեռուստադիտողներն էլ ասում են, որ չի լինի այդպիսի բաներ, որովհետև ես այս կյանքում շատ ու շատ դժվարին բաներ եմ տեսել, հաջողություններ եմ ունեցել ու այդ ինչ չի փոխել, իմ տեսակը չի փոխվել, այնպես որ… Չէ, խոստանում եմ, որ այդպիսի բան չի լինի։ Ինչպես խոստացել եմ բեմի վրա, նաև խոստանում եմ հիմա, ինձ աստղայինը չի տանի։ Երրորդ գալա համերգի համար պատրաստել ենք Կոմիտաս, Հորովել, որովը շատ հարազատ է ինձ թվում մեր ժողովրդին, որովհետև հենց ժողովրդի սրտից է բխել այդ երգը։ Հարութի երգը մենք թողել ենք գործիքավորման փոփոխ իր ստանդարտ դասական ձևով, դամի եւ դուդուկի ուղեկցությամբ, եւ կարծում եմ, որ դա կոգնի էլ ավելի էմոցիոնալ եւ լավ ելույթ ունենալ եւ ցույց տալ այդ հույզերը Հարութին։ Ես ինքս լինելով Աշտարակից, Մուղնից, այդ գյուղի աշխատանքները, այգում գործանել, չգիտեմ, միրգ հավաքել, այդ ամեն ինչը ինձ նույնպես հոգեհարազատ է։ Ես այդ դժվարությունները տեսել եմ, պապայիս օգնել եմ, այսինքն ինձ էլ է այդ հասանելի, արդեն մոտավորապես պատկերացնում եմ ինչ հոգով կերկեմ այդ երգը։ Իսկ մեր ժողովրդին կխնդրեմ լինել ակտիվ, նախապես եւս մեկ անգամ շնորհակալություն քվեարկեք ձեր ընտրած մասնակցի օգտին։
Măcărcean! Կարծիքներ, կարծիքներ, կարծիքներ Սոնա Ռուբինյան, խնդրեմ. Ես ամբողջ երգի ընթացքում լարված էի, դու կարողացար ամբողջ երգը հանդիսատեսին կարծում եմ պահել. Ես անգամ չգիտեմ, շնչել եմ, թե չեմ շնչել, հետ 3-4 րոպեիվ ընթացքում. Ապրես ձայնդ շատ գեղեցիկ էր, ինչպես կարելի է չհուզվել հորովել լսելիս, մասնավորապես այսպիսի ձայնի կատարմամբ։ Շնորհավորում եմ քեզ, շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ծափարենք նաև Նորայր Գափոյանին։ Շնորհակալություն, Նորա։ Կարծում եմ ձայնդ դեռ մի քանի օր կմնա ականջներումս։ Շնորհավորում եմ։ Ապրես, Սևակ,
Արուտ ջան, բրավո։ Ես երկու հատ բրավո ունեմ, մեկը անցած համերգին, որ ստեղ չէի դու իմ ուսանս կատարման համար, իսկ մեկը այսօր։ Շատ դժվար է հորովել երգել, կարծում եմ մենակ, անավանդ երգը միշտ սովոր ենք բազմաձայն լսել, բայց ընդդիր էր կատարումը, և իհարկե դուդուկ արի այդ մեր սիրելի, այս երգխոսությունը շատ լավն էր, այսինքն իրար շատ լավ էի զգում, այդ վարպետությունը պահանջում։ Շնորհավորում եմ։ Բրավո։ Ավետ ընդհան։ Ծիրանափողը Բարիզբուն իմաստով շատ հուսալի ձեռքերում է, իսկ այսօր մեր Հարութն էլ դարձել էր դուդուկ ու հնչում էր սրտից ու հոգուց, կեցես Հարություն ջան, ոչինչ չկա ասելու, միակ վատ բանը, որ դու էփել թափել թխել բան չգիտես, հետա, թե չէ մնացյալ առումով շատ հետաքրքիր, հոգուն հասնող ու սրտին դիպչող կատարում էր, կեցես Հարություն։ Հարություն։ Ու տեստի համար սովորաստեմ ես։ Եմ բաժանված տարիներից գրեչկա սովորեցի։ Սպատմ եմ, ոնց հեշտ ապ, ջուր լստան։ Շնորհակալություն։ Հարութ, ինչ կասես կատարմանը տմասին։ Եթե անկեղծ շնորհակալ եմ բոլորիցդ մեր ջուրի անդամներից ու հանդիսատեսից ջուր։ Կատարումս այնքան խառնված է եղել մոտս ամեն ինչ, որ հիմա չեմ կարող ինչ-որ բան ասել, միայն այսօր իմ Լուսահոգի քեռիս ծնունդը նա, որը զոհվել է Արցախյան պատերազմում, չգիտեմ ինչքան ու կարողացա հոգով կատարեմ երգը։ Մեր երկրի խաղաղություն սահմաններին նույնպես թող զինվորները վերադառնան տուն իրենց ոտքով, իսկ մենք միշտ այսպես գեղեցիկ նախագծերում հանդիպենք, և թող երիտասարդները մեզ զարմացնեն իրենց ձայնով, իրենց սրտանց կատարումով։ Ճանապարհում ենք։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, և մեր այսօրվա համերգի վերջին կատարումը, Կոմիտաս։ Այսօր ուրբաթ է, դիմավորեք, Աննա Գրիգորյան։ Երբ որ ետնաբեմում էի, մտածում է, որ Երանի ամենափոքրն է, հենց ամեն առաջինը իմ անունը ասեն, հենց հանգիս սիրուն ուպոշ գնամ նստեմ, բայց այդպես չստացվեց, շատ անսպասելի էր, ոչ մենքին չեմ ծանկանա։ Շատ էի հուզվել ու հասկանում էի, որ շատ հնարավոր է, որ վերջին անգամ եմ կանգնում այս բեմում ու շատ հնարավոր է, որ չանցնեմ հաջորդ փուլ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր իմ կողքին են, ովքեր ինձ մեծ ուժ են տալիս, քվյարկում են ու իրենց շնորհիվ հայտնվեցի հաջորդ փուլում։ Աննա Գրիգորյան։ Ոչ մեկ երևի թե ինչ չէր պատկերացնում այդ ոճում, որովհետև միշտ շարժվել եմ ռիթմիկ ու բոլորի համար սա նոր էր ու հուսով եմ, որ բոլորին դուր եկավ այդ կերպարը։ Ժյուրի արձագանքներից շատ գոհ եմ, չէի սպասում այդպիսի արձագանքի, բայց շատ լավ էր, անպայման կաշխատեմ։ Անցած անգամ նշել էի, որ ամեն ինչ կարողանում եմ պատրաստել, իրականում այդպես չի, չեմ կարողանում տոնց ամեն ինչ պատրաստել, փորձում եմ, սկսել եմ արդեն փորձել քիչ-քիչ, սարքել, որ հուսով եմ կգա այդ օրը, որ ամեն ինչ կարողանամ պատրաստել։ Ավետ Բարսեղյանը նշեց, որ ի տարբերություն ելույթի, որը ինձ համար հրաշք էր, այս ամեն ինչի մեջ դեռ պետք է աշխատես։ Այս անգամ կատարելու եմ այսօր ուրբաթ է երգը, Կոմիտաս։ Գարիկի և Սոնայի իմ կարծիքով շատ հավես և ժամանակակից գործիքավորմա, և Աննան շատ լավ իրեն զգում է, դրսևորում է այս տարբերակի մեջ, և իր ապսեի մեջ է իրեն զգում։ Վերադարձել եմ ես, որովհետև ինձ ավելի շատ հոգե հարազատ է հենց այս ոճը, ու սիրում եմ երգել, նաև պարել,
Դու ինչ ես այդտեղ երգում, ան։ Ջուր կուգավերին սարել։ Ջուր կուգամ, չէ, ռազում է ինքը մտնում։ Տամ, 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 ջուր կուգավեր։ Ջուր կուգավերին սարել։ Անհասկանալի է։ Ամեն ինչ կփորձեմ անել, որպեսզի լավ ելույթ ունենամ, որովհետև շատ կարճ ժամանակահատվածում իհարկե շատ մեծ աշխատանք ենք կատարում, որպեսզի լավ ելույթ ունենամ։ Zar zıngıl tok zınga zar zıngıl tok zınga Bare gişe lusın ka Bare gişe lusın ka Ey zorun patı patı Te zıngı zıngı te ya Sărdi garța te dase, te zângă zângă te cea Sărdi garța te dase, te zângă zângă te cea Așu de capțo te zângă te cea Zambri că perdoare, te zângă zângă te cea Cean, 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 cean Cur cu camerii saren, san volore Tu ca fi marmar caren, cat ca zorele Cur cu camerii saren, san volore Tu ca fi marmar caren, cat ca zorele Cărun ca încet sarerul, te zângă zângă te cean Cari pără nererul, te zângă zângă te cean Աննա Գրիգորյան։ Շնորհակալություն։ Աննա Գրիգորյան, տիկնայք եւ ֆանայք, եւս մեկ անգամ ծափարենք Աննային, եւ քանի որ այս երգը հնչեց Գարիկի եւ Սոնայի տարբերակով, խոսքը տանք հրաշնայր Սոնային։ Սոնա ջան, խնդրեմ։ Նախ շնորհավորում եմ քեզ Աննա ջան, ծափարենք եւս մեկ անգամ Աննային։ Շատ գեղեցիկ տեմբր ունես, շատ գեղեցիկ ձայն ունես եւ շատ լավ կատարեցիր։ Ես ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ այս տենդենսների համար, որ գնում է դեպի
ավելի շատ ոչ թե գնում, այլ հետ ենք գնում դեպի ժողովրդականին, դեպի իսկական ժողովրդականին, ինչի համար ես շատ ուրախ եմ եւ ուզում եմ նորից շնորհակալությունս հայտնել Շանթին այս հրաշք ձայներին հնարավորություն ու հարթակ տալու համար, որ բոլորս բոլորը իրենց ճանաչեն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ես ու Սևակը շատ լավ կհասկանանք ձեզ մասնակիցներիդ, որովհետև մենք եղել ենք ձեր տեղում, հուզվել ենք, նույն ապրումներն ենք ունեցել, եւ ես գիտեմ, թե ձեր ծնողների եւ բարեկամների համար ինչքան կարեւոր են ժյուրիի խոսքերը։ Այդ պատճառով ուզում եմ ձեզ էլ շնորհակալություն ասել, որ ձեր մասնակիցների կողքին եք, այսպես ոգևորում եք եւ ծափարում եք։ Շնորհակալություն ու հաջողություն ձեր բոլորի բարեկամներին, մասնակիցներին։ Շնորհակալություն։ Մինչև Սևակին խոսքը տալեմ, ես էլ եմ ուզում, որ մենք վարձը ծափայենք Սոնային եւ Սևակին։ Մեր նախագծերի հաղթողին, այսինքն այն, ինչի մասին որ դու ասում ես, Սոնա, իսկապես է, դու կանցել եք, ու իսկապես Շանթը շատ, եթե ասենք պարս, աստղեր են տվել, երբ որ ես մասնակից էի, ավետեր ժամանակ ջուրի էր, ամենավախենալու ջուրին էր, բոլոր մասնակիցները սրտատրոպով սկսում էին ավետին նայելով, մի ժպտա, դու մի ժպտացեք, իմ փորնակուշ միտքս, բայց դուք իմ խոսքը կտրեցիք, ես ուզում էի ասել, ա հիմա բարձր ծափարում ենք, Սոնա, Սևակ, Սոնա, Սևակ, որովհետև ոչ բոլոր մասնակիցներն են նախագծերից հետո այնքան պայծառ, լավ ճանապարհ անցնում, դառնում են հայտնի, ճանաչված երգիչներ, գալիս են ժյուրի, մեր նախագծերում մասնակցում են, բացի նախագծերից մեծ տաղանդ, աշխատասիրություն եւ նաեւ լավ մարդ լինելը շատ կարեւոր է։ Այդ ամեն ինչ ինչ-որս ասացա, այս դեպքում Սևակի եւ Սոնայի մասին։ Բարձր Սոնա Ռուբենյան, Սևակ Ամրոյան։ Եվ Սևակ, ընդհանրապես։ Ես նոր ճիշտ ասած նկատեցի, որ մի քիչ շատ sense կպնում եմ, այսինքն ինչ-որ շատ թերություններ եմ փորձում նկատեմ երկյողների մեջ, ու հասկացա, որ հա, մի տեսակ, չէ, ես հասկացա, որ այս պրոյեկտի Ավետ Բարսեղյանը ես եմ դա։ Աննա ջան, շնորհավորում եմ։ Իրոք շատ սիրուն ես բեմի վրա, ամեն ինչ շատ լավ ու ամեն ինչ շատ համով է։ Ինձ թվում է ձեր փորձերի ժամանակ նա քիչ այս ժամանակի մեջ փորձում եք տեղավորվեք, ինձ համար մի քիչ հումեր կատարում է, բայց ես շնորհավորում եմ եւ ուզում եմ քեզ տեսնել նախագծում։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն Սևակ եւ իհարկե Ավետ Բարսեղյան, խնդրեմ։ Ով վատ բան ասի ու մանը Վարդագույն Սիրելիս, համովս, դատարկաձեռն նեկածս, ասեմ, ուրեմն բեմի ու արտիստի միջև կամ այդ սիրավեպը կա, կամ չկա, այդ դու ու բեմը սիրախաղիկի մեջ եք շատ բեմական, այդ շատ հաճելի է քեզ ամեն անգամ, այդ քո համով քեզ լորուկը տեսնել աչքերի մեջ այդ փայլամինոզը, այդ շատ հաճելի է ու ականջ շոյող ու աչք շոյող, դու հաղթող տեսակ ես բեմն ու դու սիրախաղ ունեք ու սիրավեպ ունեք, այդ ամենակարևորն է։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ ամենակարևորը հիշիր, որ այս բեմ երգ դա սախ, սուտ եւ ժամանակավոր բան են, ապակին ինչով կմաքրես, եթե վրա կա սենց լավ կեղտիկներ կպած, իմացի, եթե չգիտես, գիտես, այո, գիտեմ, գիտեմ, խնդրեմ, ասա, ոնց գիտես, ասա, ոնց կտենցել, ասա, սկզբում թաչ շորով լավ ակում ենք, շատ լավ, հետո պետք է շատ արագ չորով մաքրենք, որովհետև եթե թաց մի քիչ շատ տանում, ավելի վատ է լինում։ Ճիշտ էլ ասես։ Էս ընց երեխեք կանաչկերը չհասկացած։ Ճիշտ եմ ասում։ Ապրի, ինձ դուք չգիտեիք ինչ ասես։ Ապրես։ Ավետի քնությունը ոնց որ անցար, ծափարենք, եթե ի՞նչ բան չի, ավետի քնությունը հասնելը գիտեք խաղոպար է։ Անջան, դժվար էր երգել, երբ որ Սոնան նստած էր եւ ուրشادիր նայում էր քեզ։ Ոչ, շատ հաճելի էր։ Շնորհակալություն։ Գոնե ձեզի համար ասել, հա, ես ճանապարհում ենք։
Ազգային երգիչ նախագիծ Դեշանտ եթերում, մենք շարունակում ենք պայքարը Սևակի սրտի ազգային երգիչի կոչման համար։ Ես այս պահին ուզեմ շնորհակալություն հայտնել Armenian Brands-ին, մեր մասնակիցների շքե զգեստների համար, շնորհակալություն նաև Black Barbie Beauty Zone-ին վարսահարդարության համար, շնորհակալություն նաև HVH Travel տուրիստական գործակալությանը, որը մեր նախագծի հաղթողին կնվիրի կրուիզ ԱՄՆ-ում։ Սելի հեռուստատանը քվեարկության արդյունքները մենք կփոփենք հաջորդ կիրակի 4-րդ գալա համերգի ժամանակ։ Տեսկանա, բայց